Բարև ձեզ, Բուն TV-ի եթերում ֆանտաստիկ ոդքասթն է, որի շրջանակներում մենք խոսում ենք գիտաֆանտաստիկ գրքերից, ֆիլմերից, համակարգչային խաղերից, կոմիքսներից եւ այն ամենից, ինչ հետաքրքրում է գիքերին, ու գիտական ֆանտաստիկան չի կարող գոյություն ունենալ առանց գիտության, նաեւ հաճախ ասում են գիտությունը չի կարող գոյություն ունենալ առանց գիտական ֆանտաստիկա, ոնց որ իրանք իրենց սնում են։ Ու այսօր մենք մեր հյուրը գիտնական է, ֆիզիկոս Վարազդատ Ստեփանյանը, բարև Վարազդատ ջան։ Ողջույն ջան։ Այս տարի էլի գիտության շաբաթ է նախատեսվում, սեպտեմբերի վերջ պետք է անցկացվի ու ոնց որ դրանից առաջ էլի գիտաֆանտաստիկ պատմվածքների մրցույթ է նախատեսվում։ Հորիզոնից անդին տենց է կոչվելու։ Ու այդ գիտաֆանտաստիկ պատմվածքների մրցույթում ոնց որ կազմակերպիչները ուզում են ոնց որ խրախուսեն հեղինակներին, որ իրանք ինչ որ իրանց պատմվածքներ ստեղծելու, քանի որ գիտական ֆանտաստիկա է, օգտվեն իրական, ասենք, գիտական ձեռքբերումներից, գիտական ուսումնասիրություններից, ոնց է էքստրապոլյացիա անեն, դա գիտական ֆանտաստիկա է։ Հիմա մենք ստեղ խոսենք գիտությունից, նաև, ասենք, կարևոր գիտական ուղղություններից ու փորձենք, ասենք, ինչ որ հետաքրքիր գիտական ձեռքբերումները կամ գիտական պատկերացումները մի քիչ sense չափազանցնել, սահմանին ու վերածել գիտական ֆանտաստիկայի։ Դու մասնագիտացած ես նաև դաշտի քվանտային տեսության մեջ։ Այո, մասնություններից մեկը, որով ես աշխատում եմ սպայդրությամբ, դա քվանտադաշտն է։ Ես ինչի է ինձ բանանում, ինչն է ինձ ավելի շատ ջղայնացնում, երբ որ քվանտային մեխանիկայի մասին է խոսք գնում, որ ինքը քանվանց քվանտային բառը շատ ինձ հետաքրքիր է հնչում։ Շատ մարդիկ, ասենք, ինչ որ սկսած ինչ որ էզոտերիկ ուղղություններով զբաղվողներից մինչև անգամ քաղաքական գործիչներ այդ քվանտային բառը օգտագործում են իրենց գաղափարները առաջ տանելու համար, ասենք, չգիտեմ, մեկը գիրք է գրում քվանտային քաղաքականություն, մեկը չգիտեմ քվանտային երազանքներ կամ sense չէ բաներ ու ֆանտաստիկայում էլ երբ որ դու կարդում ես ասենք գիտական ֆանտաստիկա կամ նայում ես գիտաֆանտաստիկ ֆիլմ, մեկ են ինչ որ մի հատ տեխնոլոգիա, որ ասում ես քվանտային չգիտեմ ինչա, աքսելերոնա քվանտային, որը եսին հեսա հրաշքներ է գործել։ Հենց բանի միմը, հա, որ ասում է ամեն ինչը վերջում քվանտային է կավելացնում, որ իմաստ ունենա։ Քվանտային է կավելացնում, որ ձեր բանը, ասենք, սյուժետային ճեղքերը լրացնեք։ Բայց մյուս կողմից մարդիկ, ովքեր որ քվանտային մեխանիկային գոնե մի քիչ ծանոթ են, թեկուզ ոչ, ասենք, քանակական գոնե որակական մակարդակով օգտագործում են իրան ոնց ճիշտ է, մոտավորապես ոնց ճիշտ է, օրինակ, ասենք, չգիտեմ, ես վերջերս մի հատ գիրք կարդացի, բաներ, գիտաֆանտաստիկ Dark Matter, Темная материя, ու տեղ, չնայած իր անվանումը պետք է որ կապ չունենար Many World բազմաշխարհ ինտերպրետացիայի հետ, բայց ինքը հենց դրա մասին էր, էլի, ասենք, ոնց կլիներ, եթե մենք պարզենք, որ բազմաշխարհ ինտերպրետացիան ճիշտ է։ Ոնց որ արի հենց գիտական ուղղություններից խոսանք, գիտական ձեռքբերումներից ու փորձենք ոնց որ դրանք մի քիչ վերածենք գիտաֆանտաստիկ պատմությունների։ Հենց սկսենք դաշտի քվանտային տեսությունից։ Ես գիտեմ մաթեմատիկորեն հիմա որ դու սկսես բացատրել, ոչ մեկ ոչ մի բան չի հասկանա, բայց ինչ որ զուտ, ինչ որ հասկանալի լեզվով։ Ես մոտավորապես պատկերացնում եմ, բայց այնպես պարզ հասկանալի լեզվով ոնց կարաս ասենք դիլետանտին բացատրես, թե ինչա դաշտի քվանտային տեսություն։ Ինձ թվում է պետքա ոնց որ բացատրել երևի ոնց որ պատկերացնում ենք մենք մի քիչ ավելի abstract, այսինքն եթե մաթեմատիկան մի կողմ դնենք ու փորձենք ուղղակի պատկերացնել թե ինչ ենք նկարագրում ու ոնց ենք փորձում նկարագրել, հա, դաշտի քվանտային տեսությունում, ուրեմն միտքս է, նախ դաշտի քվանտային տեսությունը աշխատում է արդեն ռելատիվիստիկ ֆիզիկայում, այսինքն մենք վերցնում ենք արդեն հատուկ հարաբերականության տեսությունը, որտեղ գրավիտացիա չկա, բայց ամեն դեպքում ռելատիվիստիկ ֆիզիկա է ու այդտեղ մարդիկ վաղուց արդեն նկատել էին, բայց Նյոդերը իրական ապացուցել է, եթե չեմ սխալվում 1910 թվականին, բայց համոզված չեմ տարեթիվը, որ ինչ-որ կոնկրետ սիմետրիաներ համապատասխանում են ինչ-որ
մեծությունների, որոնք պահպանվում են, հա, ու ամբողջ ոնց որ միտքը թե մենք ոնց ենք փորձում բաց, ամեն դեպքում ես ոնց եմ փորձում ուսանողներին բացատրել, թե դաշտի քվանտային տեսությունը ոնց ենք սկսում, գայս է հիմնվում է դրա վրա։ Մի հատ շատ լավ գիրք կա իրական, Ջեյքոբ Շվիխտենբերգի, ինքը տենց բավական երիտասարդ գիտնական է, որ փորձում է գրքերը գրի ավելի ինչ-որ թարմ լեզվով, կոչվում է Physics from Symmetry։ Ու ինքը այնտեղ այդ ամբողջ տեսությունը, ամենաառաջի քայլերը գոնե ամբողջությամբ դուրս է բերում հենց այդ սիմետրիայի մտքերից։ Ինչ ենք մենք դրանով հասկանում, օրինակ մենք ամբողջ աշխարհը պետք է նկարագրենք, հա, դաշտի քվանտային տեսությունով մենք փորձում ենք ամբողջ աշխարհը նկարագրենք, գրավիտացիա մի կողմ դրած։ Մենք տեսնում ենք, որ եթե ես այս կողմ եմ նայում ու եթե ես այս կողմ եմ նայում, ոնց որ թե աշխարհը նույն ձևի է իրան պահում, ֆիզիկան պահում, ուրեմն ինչ-որ սիմետրիա կա։ Այդտեղից դուրս ենք բերում ինչ-որ հատկություններ, հա, ու այդպիսի մոտեցումով երբ որ գնում ենք առաջ, եթե մենք պահանջում ենք, որ աշխարհում գոյություն ունենան մենակ դաշտեր, հա, այսինքն ինչ-որ դաշտեր են, որոնք իրար փոխազդելու են, ու ինչ-որ 1-2 ուրիշ ենթադրություններ էլ անում ենք, որ չգիտեմ, պիտի ամենապարզ դեպքը լինի ճիշտը, իսկ ավել բարդացնել պետք չի, եթե ինչ-որ պարզ լուծում գտել ես, ուրեմն դա ճիշտ է, այդպիսի ինչ-որ ենթադրություններ անելով, Օկամին հետևելով։ Ինչով? Օկամին հետևելով, չէ՞, Օկամի ածելին։ Հա։ Մենք տեսնում ենք ինչ-որ չափով, հա։ Մենք տեսնում ենք, որ այս կոնկրետ սիմետրիաներին հետևելով մենք կարող ենք գրել ինչ-որ մի քանի տիպի տարբեր դաշտեր, հա, այդ տիպերը կոչվում են դաշտի սպիներ, այսինքն կարող ենք գրենք spin 0 դաշտեր, spin 1 դաշտեր, ներկայացումներ են, դրանք կոչվում են մաթեմատիկական լեզվով, հա, բայց իրանք ամեն դեպքում իրանք ուղղակի ինչ-որ դաշտի տեսակ է։ Մենք տեսնում ենք, որ կարող ենք sense մի բան գրենք ու ինքը ոնց որ թե կարա գոյություն ունենա։ Հետո այդտեղ տեսնում ենք ուրիշ սիմետրիաներ, որոնք արդեն մի քանի դաշտեր իրար հետ կապող սիմետրիաներ են։ Ու այդ դրանից էլ մենք ստանում ենք արդեն այդ դաշտերը ոնց են իրար հետ փոխազդում, այսինքն ոնց կարան իրանք իրար հետ գոյություն ունենան։ Բայց այդ ամեն ինչը, հա, բայց այդ ամեն ինչը արդեն ոնց որ այդ ամեն ինչը թղթի վրա ինչ-որ մաթեմատիկական աբստրակցիա է։ Բայց մենք տեսնում ենք, որ ոնց որ թե ունենք ինչ-որ նյութ, հա, ունենք էլեկտրոն, որը իրան պահում է այդ spin 1/2 դաշտի պես։ Ու այդտեղ արդեն գայս է կապը իրականության հետ։ Բայց գլոբալ, եթե մենք մտածենք դաշտի քվանտային տեսությունում հիմնային բաները, հիմնային մտքերը, դա նաև որ մենք ունենք ռելատիվիստիկա, այսինքն ռելատիվիստիկան ճիշտ է, այնտեղ ունենք ինչ-որ սիմետրիաներ, ու այդ սիմետրիաներին բավարարող դաշտերը միայն սրանք են, որ կարան լինեն։ Միայն ասելով էլի են ենթադրությունն է, որ դե առաջի 3 հատը վերցրեցինք, այսինքն spin 0-ն, spin 2, spin 1-ը վերցրեցինք, մնացածը մեզ պետք չի։ Հիմա պետք չի, որովհետև էքսպերիմենտալ չենք տեսել։ Ընդհանրապես այդ framework-ում հա ոչ մի խնդիր չկա, որ մենք հաջորդը վերցնենք կամ դրա հաջորդը վերցնենք ու կան տենց գիտնականներ, ովքեր ասում են դե լավ, էքսպերիմենտը մի կողմ, բա ինչ կլիներ, եթե ես վերցնեինք։ Դա արդեն բան է, ասելի ծայրին քանի հրեշտակա ապարում այդ բանն է, չէ՞։ Լավ, իրական փորձենք, հա, ասա հետո։ Ասում եմ իրականում ես համաձայն եմ, որ տենց այդ գիտաֆանտաստիկա, առանց գիտաֆանտաստիկայի գիտությունը շատ առաջ չի գնում, որովհետև այդ այսինքն մեզ ոնց որ դրդվում է երազանքների աշխարհ, որ այ եթե ինչ կլիներ, եթե սա լիներ, կամ սա օքեյ ոնց է հնարավոր ու դա իրականում ինչ-որ մտքեր տալիս աշխարհ։ Այդտենց էքստրապոլյացիա, ասենք գիտական ֆանտաստիկայի իդեայի համար սիմետրիայի խախտում, օրինակ մեր աշխարհում, չգիտեմ, մենք պատկերացնում ենք, որ ասենք մեծ Python-ից առաջ կամ մեծ Python-ի պահին լրիվ ուրիշ սիմետրիա ա եղել, որը խախտվել է, ու դա կա ինչ-որ գիտական կոսմոլոգիական մոդելներում, որը խախտվել է, ինչի շնորհիվ, չգիտեմ, որոշ մասնիկներ զանգված են ձեռք բերել, որոնք որոշ մասնիկներ էլի զանգված չունեն եւ այլն, ու մեր տիեզերքը սենց է, որովհետեւ այդ սիմետրիան խախտվել է։ Հիմա այդ միտքը, ու ասենք դաշտի քվանտային տեսությունից ինչ-որ մտքեր բանանելով, փորձում ենք պատկերացնել իրավիճակ գիտաֆանտաստիկ ստեղծագործության համար, երբ որ նորից ինչ-որ սիմետրիա է խախտվում, օրինակ վակուումը բանալում, մեր սովորական վակուումը ընկնում է ավելի ցածր էներգետիկ վիճակում։ Ու առաջանում են այդ պղպջակում նոր մասնիկներ, լրիվ նոր տիպի մասնիկներ, թեկուզ ասենք անզանգված կամ ուրիշ զանգվածներով եւ այլն։ Ու այդ պղպջակը աստիճանաբար լույսի արագությամբ աճում է տիեզերքում։ Տենց ֆանտաստիկ սյուժե։
Այսինքն երկրորդ տիեզերք, որ աճում առաջին տիեզերքի ներսում։ Կարելի է այդպեսի մի բան երևի պատկերացնել։ Ես ինչ-որ չափի նման մի բան տեսել եմ, բայց ավելի շատ ոնց որ տիեզերքը, որ մահանում է ու դրան զուգահեռ ինչ-որ նոր տիեզերք է ստեղծվում ու նոր մեծ պայթյուն, հա, էլի գիտաֆանտաստիկ Outer Wilds-ի սպոյլեր ամ քիչ, բայց բան խաղի հետ, շատ լավ խաղ։ Բայց տենց որ քանի տիեզերքը կա, երկրորդ տիեզերքը ներսում աճում, իրական կարելի է պատկերացնել այդպիսի մի բան ու այնտեղ իրական առաջի ֆիզիկոսի տեսանկյունից ամենաառաջի հարցը սահմանին ինչա տեղի ունենում։ Սահման այդ բանը չէ, պատը որ գալիս է մոտենում, բայց նաև ասենք դու քո ստեղծագործության մեջ մարդկանց տեսանկյունից ինչա տեղի ունենում, ինչ են իրենք տենում ու բնականաբար լույսի արագությամբ մոտեցող ինչ-որ բան իրենք չեն էլ հասցնի հասկանան ինչ տեղի ունեցել։ Դա երևի կլինի ամենաարագ մահը բոլոր հնարավոր մահերից, չէ։ Դե եթե համարենք, այսինքն հետաքրքրության համար եթե մի քիչ արագությունը իջացնենք, որ գոնե հնարավոր լինի մի բան տեսնել, դա առաջի բանը կտեսնենք, որ ինչ-որ աստղեր են սկսում կորել, որովհետև էլի հարցը գայս այդ պատնեշին չէ, եթե պատնեշին, այսինքն մենք դեպի ներս չենք կարող տեսնենք, այսինքն մենք ամենաառաջին կտեսնենք, որ ինչ-որ աստղեր են սկսում կորել, հա, այսինքն այդ տիեզերքը մեծանում, ասենց ինքը գալիս է ինքնա, որին մենք դրսից չենք կարող տեսնենք, բայց ինքը արդեն փակել է այն աստղերը կամ կլանել է այն աստղերը, որոնք մենք տեսնում ենք։ Իրականում, քանի որ մեր գալակտիկան շատ ավելի հեռու է մնացած բոլորից, մենք ինչ-որ էֆեկտներ չենք տեսնի նրանց կորելու, բայց ինչ-որ պայից սկսած, երբ որ արդեն մեր գալակտիկան է կլանվում, արդեն հնարավոր է ինչ-որ այսինքն նոր ինչ-որ տիեզերք կա, ինքը իր գրավիտացիայով սենց նենց անի, որ բայց բալանսը մեր արեգակնային համակարգի խախտվի ու չգիտեմ, մեկ էլ Յուպիտերը գալիս երկրի վրա, որ սենց խփվի, էլի։ Լավ սյուժե է, բայց մի քիչ տխուր է, որովհետև ես ոնց հասկանում եմ, ժամանակակից ֆիզիկայի տեսանկյունից տենց իրավիճակում ինչ որ էդի հետ տանելու հնարավորություն կամ չգիտեմ, դրա դեմն առնելու հնարավորություն չկա։ Ну, եթե չունես ինչ որ տիեզերանա, որը կարա նույն արագությամբ իրենց խախտի։ Հա, չէ, այսինքն մեր հասկանալով էս բայդրությամբ կոնե թե տիեզերքի մեծանալը դա ուղղակի պրոցեսավոր տեղի ունենում ոչ մի ձև չի կարելի հակար, այսինքն տիեզերքը փոքրացնել կամ բանել չի կարելի։ Շատ քիչ ուսումնասիրված թեմա է, թե լավ տիեզերքը իրականում անվերջ չափի է, թե ինքը շարունակում մեծանալ դեպի անվերջ չափ ու ես բան վերջավոր է։ Դա իհարկե ընդհանրապես բարձ չի, բայց կոնե այսինքն ինչ որ ենթադրություններ կան չեմ այնտեղ էնտրոպիայի բանը, որ ասում են դե էնտրոպիան աճում է, ուրեմն պետք է ինքը ընդլայնվի, կամ ուրիշ ինչ որ այդպիսի մտքեր կան, որ դե լավ երևի թե ընդլայնվում է, որովհետեւ մենք էքսպերիմենտալ գոնե տեսնում ենք։ Տեսական մենք կարող պատկերացում չունենք, բայց մենք էքսպերիմենտալ տեսնում ենք, որ ամեն ինչ այց հեռանում է։ Իդեպս վերջերս ինչ որ նոր տվյալներ են հայտնվել, որ ու հələ բնականաբար նախնական են, էլի նոր բաներ պետք է սարքեն ավելի ճշգրիտ, որ հնարավոր է, որ մութ էներգիան ոչ թե կոսմոլոգիական հաստատուն է, այսինքն միշտ նույնն է, այլ քվինտեսենցիա է, որը բան է անում ժամանակի ընթացքում, ասենք էներգիան քչանում է։ Էդ էլ իրանից ենթադրում է հաջորդ իրավիճակը, երբ ասենք եթե իր էներգիան թուլանա ու նյութի գրավիտացիան, ձգողական գրավիտացիան գերակշռի, տիեզերքը նույնիսկ կսկսի սեղմվել ու ոնց որ մինչև մութ էներգիայի հայտնաբերումն էին կարծում, ի վերջո կգա կոլապսի։ Այդտեղ էլ մի հատ հետաքրքիր ֆանտաստիկ սյուժե կա, որի մասին ես կարդացել եմ Դեյվիդ Դոյչի, ինքը հայտնի ֆիզիկոս է գրքում, ինքը շատ ֆանտաստիկ է, բայց չգիտեմ, Դոյչը ֆիզիկոս է, կարդում ես, ասում ես թե ինքը տեղ առաջարկում էր ապագայի մարդկությանը, եթե ասենք տիեզերքը կոլապսի ենթարկվելու լինի, փրկության հնարավորություն վիրտուալ միջավայրում, որ դու ասենք որպես ապարատային մաս օգտագործում ես տիեզերքի ինչ որ օսցիլյացիաները, տատանումները, ու այդ տատանումները ինչքան մոտենում են այդ սինգուլյարության կետին, այնքան իրենք արագանում են, ու ասենք ընդհանուր որ նայում ես, իրանց արագությունը ի վերջո տատանումների քանակը հասնում է անվերջության։ Ասում է թե տատանումները հնարավոր լինի օգտագործել, չգիտեմ, ինչ-որ վիրտուալ տիեզերքներ ստեղծելու համար, վերջավոր ժամանակում տեղի ունենում անվերջ քանակի տատանում, ու այդ վերջավոր ժամանակում ոնց որ այդ ապարատային մասը անվերջ քանակի տատանումներով ապահովում է ոնց որ
վիրտուալ տիեզերք, որը գոյություն ունի անվերջ իր ներքին ժամանակով, անվերջ ժամանակ։ Չգիտեմ, դա շատ ֆանտաստիկ է, բայց դա մի բանան է, շատ հետաքրքիր է։ Դե իրականում տենց շատ մտքեր կան, որ եթե տիեզերքը անվերջ է, այսինքն եթե մենք թույլատրում ենք կոորդինատային առանցքով անվերջություններ, հա, շատ տարբեր նախ էֆեկտներ կան շատ տարբեր, որոնք ինչ որ չափով ուսումնասիրված են, ինչ որ չափով չէ, որ դրանից կլինեն, բայց մեկը դա է, հա, մենք անվերջատ տատանումներ ունենք տարբեր ենթադրաբար, այսինքն էլի այդ միտքը վերջավոր քանակում եթե անվերջ ենք տեղավորում, այդ անվերջը կարանք ուրիշ տեղ ու օգտագործենք ու կլինի վերջավորից անվերջ ստացանք, այսինքն տենց կարա լինի մտքեր չիրեմ անվերջ շարժվող մեքենայի, կարա լինի մտքեր ավելի ֆիզիկական օրինակներ այդ Կազիմիրի էֆեկտն է, որը նկարագրում է երկու հաղորդիչներ իրար դեպի կողմ շարժվելով, որովհետև իրենց ներսում չափը սահմանափակված է, այս դրսում անվերջ է, հա, ու ամեն դեպքում թվում է, որ մի քիչ ոչ ռեալիստիկ են, բայց դա այդ ստանդարտ խնդիրն է, այսինքն եթե մենք փորձում ենք տիեզերքը նկարագրենք անվերջ, ինչ որ ֆիզիկայում լիքը բաներ թռնում են ու մենք չենք հասկանում, բայց խի։ Օրինակ, այդ շելի շատ հետաքրքիր միտքը, էլի մի քիչ, չգիտեմ, իրանք շատ սպեկուլյատիվ են բնականաբար, երբ որ լուրջ գիտնականը բանում գիտահանրամատչելի գրքում տենց բան գրում է, դու հասկանում ես, որ դա ինչ-որ գիտական պատկերացում չի, ինքը սպեկուլյացիա է, բայց էլի հիմնված է գիտական պատկերացման վրա։ Հրաշալի բան գիտական ֆանտաստիկայի համար։ Մենք հիմա գիտական ֆանտաստիկայից ենք խոսում։ Էլի անվերջ տիեզերքի մասին, էլի Բրայան Գրինը լարիտեսության լավագույն մասնագետներից մեկը իր գրքում էլի հեղինակներ կային, Ալեքս Վիլենկին օրինակ բան, օգտագործելով լրիվ գիտական պատկերացումներ, օրինակ որ չգիտեմ, որ Սեփ Խորոչի մակերեսը, երբ որ դու բաժանում ես Պլանկի մակերեսի չափի բաների, ոնց որ յաչեկեք, իր էնտրոպիան վերջավորը ինչ որ քանակի է։ Ու դու վերցնում ես, ասենք, մեր տեսա դիտարկելի տիեզերքը, որի կենտրոնում դու ես, ու ոնց որ իրան է կարաս իր էնտրոպիան, ոնց որ վերջավոր բան անես, այսինքն իրանում կոնֆիգուրացիաների քանակը վերջավոր է։ Ու պատճառային ցանկացած գունդ անվերջ տիեզերքում ունի վերջավոր քանակի կոմբինացիաներ։ Դրա հետևանքով, եթե դու ունես անվերջ տիեզերք, այս կոմբինացիաները, բոլոր հնարավոր կոմբինացիաները, որ սպառում են, իրանք վերջավոր են։ Ինչ որ շատ մեծ հեռավորության վրա, ինչ որ Googleplex լուսատարներ, լրիվ նույն բանն է կրկնվում ինչ որ ստեղ, քո կոպիան ասենք այնտեղ ապրում։ Դա վերջավոր տիեզերքի ամենահետաքրքիր բանը, իհարկե այդտեղ շատ բաներ կան, որոնք դու ենթադրություններ կան, որոնք ասենք, չգիտեմ, ապացուցված չեն վայրեն, բայց եթե այդ ենթադրությունները ճիշտ են, սենց է դուրս գալի։ Դե էլի գիտաֆանտաստիկ։ Տենց ենթադրությունները մեկա պետք են, այսինքն մենք եթե ամեն ինչ լավ, ամեն ինչ չգիտենք հաստատ ոնց է, այդտեղ կարելի է միշտ գտնել համարենք սենց է, ինչ կլինի, էլի, ու հետաքրքիր միտք, այսինքն որ եթե վերջավոր քանակի հնարավոր աստղեր կան, հնարավոր ամեն աստղի համար վերջավոր քանակի հնարավոր մոլորակներ ու այդ անդադ տենց որ անենք, որոնք եթե անվերջա տիեզերքում մի կետում ինչ-որ կա երկիր մոլորակ, որտեղ մենք էլի նստած խոսում։ Կարելի ասել անվերջ քանակի տենց կետերում, էլի, մի քիչ մարդու սովորական մարդու համար կամ ցանկացած մարդու համար մի քիչ բանը տագնապալի միտք է, որ ասենք ամեն մարդ մտածում է թե ինքը բանա չէ, ունիկալ է, յուրահատուկ է, իրենց էլ չկա, բայց հետո պարզում է իրենց անվերջ քանակի կա, ինքը տենց նեղվում է։ Բայց այդ նայես հեռավորությունը ու ինչ ֆիզիկական էլ չէ, էլի, որովհետև ֆիզիկան ինչ է, ֆիզիկան այնա ինչ որ ուսումնասիրում է, այն ինչ որ քեզ հասանելի է, թե մի բան դու ոչ մի ձև չես կարող իր այդ կապ հաստատես ու պատճառային կապ իր այդ չունես, ինքը նույնն է ինչ որ գոյություն չունի քո համար։ Այդ միտքը ֆիզիկայում նա է, որ մենք ունենք ինչ որ տիեզերք, հա, ու ինքը ընդլայնվում է ավելի հեռու կետեր ավելի արագ են ընդլայնվում ու ինչ որ կետեր կան, որ մեզնից լույսի արագությունից ավելի հեռու են գնում, ավելի արագ են հեռու գնում, այսինքն մենք իրանց չենք կարող նկարագրենք, նույն բանն է, ինչ որ չնկարագրենք է, ինչ որ դեպքերում, այսինքն այդ կարելի է այդ բանը հետ բերել այդ many world interpretation-ին, այսինքն մի քանի տարբեր աշխարհներ կան, բայց իրանք իրական նույն աշխարհում են, ուղղակի իրարից այնքան արագ են հեռանում, որ ընդհանրապես չի կարելի սովորական կերպով այնտեղ հասնել, հա։ Հա, ասենք նույն մուլտիվերսի գաղափարը, ինքը ֆանտաստիկայի համար հրաշալի բան է, էլի, դու ասենք
կարաս վերցնես ցանկացած ալտերնատիվ պատմություն ու նկարագրես, չգիտեմ, երկրորդ համաշխարհայում հաղթել դասական բանը չէ, սա այդ օգտագործում է երկրորդ համաշխարհայում հաղթել են նացիստները օրինակի համար ու ինչ կլներ աշխարհում բայց հենց այդ է խնդիրը դու հա գիտականորեն էլ իրան ասենք Էվերետ ինքը նորմալ գիտնական էր ու հետո լիքը գիտնականներ ավելի լուրջ գիտնականներ ի վերջո այդ ինտերպրետացիայի կողմից են բայց եթե դու չունես հնարավորություն դա ստուգել բացարձակ ոչ մի ձև չունես ինքը նույնն է ոնց որ ինքը գիտական չի ու եթե Պոպերի կրիտերիաներով նայենք ինքը գիտական չի իսկ եթե Պոպերի կրիտերիաներով չնայենք ասենք դղի գիտեք ինչ կա ինքը շատ է սահմանափակում մենք արդեն չենք իմանա ինչա գիտությունը ես համաձայն եմ որ այդ գիտական չի արդեն այս այդ գիտական ֆանտաստիկայի ոլորտը որը բավականին օգտվել է այդ մտքերից էլի բայց գիտական ֆանտաստիկան կարա օգտվի ոչ գիտական ոչ գիտականը էմպիրիկ իմաստով գիտությունը Ջեյսոն հա լավ հիմա փորձենք պատկերացնենք many world interpretation գիտաֆանտաստիկ իրավիճակ որում ինչ որ ոնց որ այդ սերիալում է այդ գրքում է Dark Matter իրար հետ փոխազդում են տարբեր ճյուղեր է տարիքային ֆունկցիայի քվանտային մեխանիկայում ոնց որ դա հնարավոր չէ ամեն դեպքում աքսիոմատիկ քվանտային մեխանիկայում մենք չունենք այդպիսի փոխադրություններ որովհետև ասենք չգիտեմ այդ դեկոհերենցիան սա բաժանում է իրարից ու ասենք դու այդ ինֆորմացիան չես կարող հետ բերես հա կան իրականում կան ինչ որ մտքեր կան աշխատանքներ որոնք ասում են որ չափումից հետո իրականում ալիքային ֆունկցիան փոխազդում է չափումից առաջ ալիքային ֆունկցիայի հետ ու այդպես են փորձում նկարագրել որովհետև այս բանի մենք քվանտային մեխանիկայում չունենք չափումը նկարագրող ֆունդամենտալ ինչ գործիք մենք ունենք լավ չափումը եղավ սենց եղավ դրանից հետո սա եղավ բայց այդ չափման process-ը հենց միանգամից դուրս է գալի ամբողջ քվանտային մեխանիկայի ֆունդամենտալ ինչ-որ process-ներից ու գործիքներից հա իսկ մարդիկ ովքեր փորձում են դա նկարագրեն մարդիկ կան որ մտածում են որ չափումից հետո վիճակը փոխազդում է չափումից առաջ վիճակի հետ բայց մեկը չեմ տեսել այնց ինչ-որ փորձ նկարագրել որ չափումից հետո երկու տարբեր վիճակներ փոխազդում են իրար հետ չափումից հետո վիճակը փոխազդում է չափումից առաջ վիճակի հետ դա արդեն ժամանակային բանը անցյալի ապագան անցյալի հետ է փոխազդում հա ինչ որ այդպեսի մի բան է դառնում բայց այդ որ երկու հնարավոր ապագաները իրար հետ փոխազդեն դա չեմ տեսել քվանտային մեխանիկան թույլ է տալի այդպես իրավիճակներ երբ որ պատճառը նախորդում է հետևանքը նախորդում է պատճառին չէ ես ոնց հասկանում չի սենց ասենք ոչ թե թույլ է տալիս այլ չի արգելում հլվոր այսինքն մենք հնարավոր է այդպիսի մի բան գրել ու ոնց որ թե շատ խնդիրներ չի առաջանում բայց ստանդարտ աշխատանքային process-ում իհարկե այդպիսի վիճակներ չեն դա ասենք Էյնշտեյնը դրանից է շատ բանանում ասած բաներ էլի իր համար շատ տարօրինակ է որտեղ պատճառայնությունը ինքը ֆունդամենտալ հասկացություն է չէ դու գիտես որ կա պատճառ կա հետևանք միշտ պատճառը նախորդում է հետևանքին չի կարա պատճառը հաջորդի հետևանքին բայց դուս է գալի որ ասենք ֆունդամենտալ մասնիկների աշխարհում կարա նաև տենց լինի որ ինչ-որ բան տեղի ունենում ու դրանից հետո է իր պատճառը տեղի ունենում կարելի է այդպեսի մի բան հաղորդայսքն գրել հիմա գիտական ֆանտաստիկայում մի քիչ այնպես պետքա գրես որ բանը մի հատ կինո ունի Քրիստոֆեր Նոլանը Memento որ սյուժեն վերջից սկիզբ գա այդպես մի բան դուրս կգա Դա պետք է լինի այնց անել որ ապագան այնպեսին լինի որ այդ անցյալը դեռ կրկնվի այդ հա այդ ժամանակային այս մենք արդեն 25 րոպե խոսացինք այս ժամանակային պահերը երբ որ ասենք մենք սիրում ենք ասենք այն Back to the Future ֆիլմը բանը բայց այդ ժամանակային ճամփորդությունների խնդիրը շատ դեպքերում ֆիլմերի սցենարներում կամ դաժե գրքերում այդքան չեն խորանում ու գալիս է նենց իրավիճակ որ դու նայում ես քեզ թվում է տրամաբանական բայց հետո դու մի քիչ որ խորանում ես հասկանում ես ինչ պարադոքս է առաջանում չէ որ ասենք կերպարը ապագայից գնում է անցյալ անցյալից ապագա գնալը ես ոնց հասկանում եմ այդքան մեծ խնդիր չի դու կարաս
գնաս սև խորոչի շուրջը մի քանի պտույտ անես, այդ դառնաս դու արդեն ապագայում ես։ Բայց անցյալը արդեն պատճառաբանության հետ է կապված։ Այդ կանն ովքեր փորձում են բանել, չէ՞, շրջանցել դա, այսինքն ասում են դա ինքը գնաց ուրիշ աշխարհի անցյալ։ Այնց է դա։ Այդ պարադոքսն օրինակ պապիկի պարադոքսը, ասում եմ մեկը գնում անցյալ իր պապուն սպանում, ինչ տեղի կունենա այդ դեպքում, ինչ որ մեկն ասում է դե հիմա կարող է չի սպանում, մեկն ասում է կարող է բանը քրոնոլոգիական ինչ որ բան կա, արգելանք կա, որ ինքը ֆիզիկան թույլ չի տա, որ ինքը սպանի, ինչ որ այդ տիպի դա շատ դետերմինիստիկ պատկերացում է, բայց հա, այդ քո ասած եմ քիչ ավելի բան է, որ ճյուղավորում է, դա նորից many world-ը դառնում։ Իսկն ինտերպրետացիայի բանով գնում ենք նորից այդ many world-ը, դա չհակառակ ոնց որ պատկերացումը նա լինի, որ հակառակ դեպքում ուղղակի սպանեցիր պապուն ու այդ պահին դու կորար։ Չէ, ոչ մենք կորար, դու ստգնայինչ տիպի պարադոքս առաջանում, եթե դու սպանեցիր պապուն, ոնց դու սպանեցիր պապուն, այսինքն դու կորար, ուրեմն դու չսպանեցիր պապուն, ուրեմն դու հետ եկար, այդպես մի հատ հավոր վիճակ է դառնում, դրա համար շատերը բանն են, էլի, մի րոպեսի։ Եթե իրական շատ վաղուց չեմ նայել, բայց Steins Gate-ի միտքը, այսինքն էլի այդ ժամանակների, որ գնում ենք անցյալու հետո ապագա բան, այնտեղ ինձ դուր էր եկել ոնց էին իրանք դա արել, այսինքն դա նայում էի դեռ հələ համալսարանում էի սովորում, այդքան շատ պատկերացումներ չունեի ընդհանուր քվանտային մեխանիկայի, հա, բայց այնտեղ ինձ դուր էր եկել միտքը թե իրանք ոնց էին արել ու իրականում այդ պարադոքսը իրանց համար խնդիրեր են առումով, որ իրանք ունեն, այսինքն իրանք ստեղծում են այդ ժամանակային բաները սև խորոչներ ստեղծելով, մինի սև խորոչներ ստեղծելով ու եթե չեմ սխալվում միտքը նա էր, որ պարադոքսը ուղղակի ոնց որ պարադոքսային վիճակները սև խորոչը կկլանի ու ինչ-որ ասեք կոչնչացնի ու նորից դու հետ գնացիր ինչ-որ հին վիճակի կամ ընդհանրապես այդ ոչնչացավ ու կորավ։ Հա, ինֆորմացիան կորմա։ Հա, ու տենց ինչ-որ բան էին հորինել, այսինքն լրիվ իրական իհարկե ֆիզիկայով բան չի արած, բայց գոնե հետաքրքիր միտքեր, որը կարելի է զարգացնել։ Ես մի հատ ֆիլմ եմ նայել ճիշտն ասած, ու ինքը երևի իմ տեսած ամենաբարդ ֆիլմերից մեկն է, ինքը նկարված է կոպեկներով, ինչ որ ֆիզիկոս ուսանողներ են նկարել, երկու ընկեր ինչ որ էլ տես ժամանակային բան Primer էր կոչվում, ինչ էր կոչվում, չեմ հիշում, ու այդ ֆիլմը նայելուց դու պետք է թուղթու գրիչ ձեռը տնի, որ դու ամեն բանը sense գրես, որ դու հասկանաս ինչ է տեղի ունենում։ Հետո ես մտա իհարկե Reddit-ում ու դեռ կիլոմետրերով տեքստեր էին բացատրում են ինչ սխեմաներ, բաներ, բայց այդտենց ոչ թե Back to the Future-ի նման էր, որտեղ Back to the Future-ի ճամփորդությունը դու որ դնես խորանաս ինքը պարադոքսներ է ստեղծելու։ Դեռ պատմական հա ընդհանրապես չեն հետևում, որ դե լավ անցյալ գնացինք, ուրեմն ինչ-որ մի ձև դա Մարտի մայրը իրան է սիրահարվել դրա համար իր հոր հետ։ Լավ, ու քանի որ մեր ժամանակը արդեն համարյա սպառվելու վրա է, մի քանի բան էլ էնտրոպիայի մասին խոսենք։ Ես գիտեմ, որ ջերմադինամիկայի երկրորդ օրենքը ինքը ստատիստիկ օրենք է։ Այսինքն, հա, ինքը միշտ տեղի ունենում, բայց այդ միշտ բառը պետք է հասկանալ ճիշտ, որովհետև միշտ ասելով մենք նկատի ունենք, որ 99.999% դեպքերում ինքը տեղի ունեն, այսինքն էնտրոպիան աճում է փակ համակարգում։ Բայց կա շատ չնչին հավանականություն, որ փակ համակարգում էնտրոպիան կարող սպոնտան նվազի, օրինակ այս սենյակի օդը կարող մեկ է պայթակ հավաքվի այն անկյունում, ու մենք խեղդվենք։ Էդ էլ է գիտա ֆանտաստիկ լավ սյուժե։ Մարդը որ կարողանում է էնտրոպիան պակասացնել։ Հա, մարդը որ կարողանում է իր ցանկացած, ու մենք գալիս ենք այս մեր սկզբնական մտքին, մարդը որ կարողանում է ալիքային ֆունկցիան իր ցանկացածով բան անի, կոլապսի ենթարկի, ինքը կարա իր շուրջ աշխարհը վերածի ինչ-որ ֆենտեզի աշխարհի, չգիտեմ, մեռածներին հետ բերի եւ այլն, դες տարօրինակ բառեր, ու դու դա կարաս գիտականորեն, բնականաբար էլի սպեկուլյատիվ գիտականորեն բացատրես, թե ոնց է մարդը այս մասնիկների, բոլոր մասնիկների, բոլոր մեծությունների բաները, արժեքները ժամանակի ցանկացած պահին կարա անի ինձ ոնց ինքն է ուզում օրինակ։
իրականում էնտրոպիայի այսինքն հա կարելի է փորձել այդ բանով նկարագրել, որ էնտրոպիան պակասելով, բայց դա էլ պարտադիր չէ, այսինքն կան հենց լրիվ կան ֆիզիկական արդյունքներ, հա, որ ինչ որ կոնկրետ վիճակներ, ինչ որ կոնկրետ իրավիճակներ, եթե մենք ստեղծենք, գոյություն ունեն վիճակներ, որոնք ստանդարտ տերմոդինամիկ հատկությունները չեն ունենում, հա։ Դրանցից մեկը օրինակ, որի հետ ես եմ աշխատել, դա բացասական ճնշումն է, այսինքն մենք ենթադրում ենք, որ կամայական գազ, մի դրական ճնշում։ Դե եթե տենց մի քիչ ինչ-որ նենց բաներ անենք, որ չգիտեմ, ոչ ստանդարտ իրավիճակ ստեղծվի, հնարավոր է, որ այդտեղ գոյություն ունենա բացասական ճնշում։ Բացասական ճնշումը նշանակում է ինքը կուտակվում է ինչ-որ միտեղ, հա։ Ու օրինակ չգիտեմ, եթե մենք ուզում ենք ինչ-որ մոգի որ օծնա կառավարում, արդեն հնարավոր է այդպիսի մի բան պատկերացնել։ Իհարկե ինքը էլի այն գիտաֆանտաստիկայի քայլը կա, որ դե լավ, բայց ոնց պետք է ինքը այդ իրավիճակը ստեղծի, դե մի ձև ստեղծում, հա։ Բայց ինչ-որ մի սարքա կամ ինչ-որ մարդա, որ դա ստեղծում է, արդեն մնացածը ամբողջովին դառնում է գիտականորեն իրական հնարավոր իրական իրավիճակ, հա։ Դա նույն բացասական էներգիա ունեցող նյութն է, որ բան որմորը է ստեղծում։ Հա, էլի, այսինքն ոնց որ թե ամբողջությամբ ինքը հասկանալի է, բացի այդ մի կետից, դե այդ մի կետն էլ այդ գիտաֆանտաստիկա դա, այդ դե համարենք եղավ, հա։ Շատ լավ, մերսի որ եկար, շատ հետաքրքիր զրույց էր, մենք երևի էս գիտության շաբաթվան ընթരാճ էլի կհանդիպենք, որտեղ զրույցը էլի կարա անվերջ շարունակվի։ Շնորհակալություն հրավերի համար։ Ես շատ հաճելի էր։ Կհանդիպենք հաջորդ թողարկմանը։